5000-ով է աշխատում, օրը 5000-ով, 6000-ով վարձակալներ։ Չեն աշխատում, ո՞վ է այդ մարդկանց տունը պահելու։ Ո՞վ։ Ոստիկանները իրանք իրանց ամսվա աշխատավարձը ստանում են ու իրանք պրոբլեմ չունեն։ Վերևից հրամանը գալիս է, էս պետք է անես ու վերջ։ Ժողովուրդ գնա մտածի։ Ինչ հիմնավորումներով են փակել, կներեք։ Ուրա, բա մի հատ հարցրեք իրանց, ինչ հիմնավորում։ Բա դուք հարցրեք, մեզ եք հարցնում, դուք հարցրեք, լրագրող եք, հարցրեք, ինչ հիմնավորով եք փակել։ Բա դրա համար ենք հավաքվել, բա ինչի համար են փակել։ Բա զրույցը ուր, ինչի մասին է։ Ասաց, որ վարույթ իրականացնող մարմնի հետ հանդիպումներ են եղել, չեն ասում էլ ինչ։ Ոչ մի բան չի ասված չի, ոչ մի բան։ Բա որ ասված լիներ կհավաքվենք ստեղ։ Ասենք էսի անելու բան է, հա։ Ասենք էսի անելու 5 տարի աշխատել է, 5 տարվա ընթացքում չեն նկատել, որ վիսակավոլտն է անցնում, խանութները զարգանում է, ամեն ինչը նորմալ, ակուրատի, մարդիկ գումար են չէ տալի, պետությանը մենք գումար ենք տալիս։ Մենք այսօր որ անգործ ենք, այդ բյուջեն չի լցվելու, չի լցվելու։ Թող բերեն փակեն, մեկ այդ բյուջեն փող չի լցվելու, որովհետև մեզանից այդ փողը գնում, չէ։ Բա ո՞վ է տալու այդ փողը։ Բաց տատի թոշակ են ավելացրել, չգիտեմ ինչ են, բա ում հաշվին ես ավելացրել, բա թող աշխատենք, որ ավելանա տատի թոշակը, ավելի շատանա, 10-ի տեղը 20 դառնա։ Ո՞վ չի ուզում։ Ձեր ծնողը 10,000-ի տեղը 20,000 ստանա, չեք ուզում, ուրախ չեք լինի։ Բա ում շնորհքով պետք է լինի, մեր շնորհքով պետք է լինի։ Ինչ անենք, չաշխատենք, հա, գնանք փող մուրանք, հա։ Այս պահին քանի տաղավար արդեն փակ։ Դե նայեք, տեսեք, ախր դուք լրագրողներ հետաքրքիր մարդիկ եք, հասկանում եք, դուք ամեն ինչից տեղյակ եք, ուղղակի գալի մեզ խոսացնում եք։ Դուք ավելի լավ կիմանաք քանի տաղավար է այստեղ փակ։ 24, 34, 44 ներքևի շարքը չի աշխատում, դռները պլոմբած է, մի հատ դուռ է, ահա, 5-րդ մուտքն է, մենակ բաց, վերջ։ Բոլոր տեղից հարցնում են, բա Արինջ մոլը փակ է, չէ, Արինջ մոլը բաց է։ Հրաշք է։ Բայց մենք ձեզ ենք հարցնում, որ դուք ձեր բառերով ասեք։ Այ ցավը տանեմ, մեր բառերով ինչքան ասենք, մեր բառերով ասում ենք ճանապարհը փակենք, պարոն ոստիկան ասում է չէ։ Բա ցավը տանեմ, խի չես թողում փակենք, որ ավելի պարզ լինի։ Ասենք մի չես թողում փակենք, մտանք ներս ու գնաց։ Վաղն էլ է նույնը, մյուս օրն էլ է նույնը, այն մյուս օրն էլ է նույնը։ Շաբաթով չաշխատենք, ջան։ Ջան, հենա տարածքը խի չեք նկարում, հենա վիսակավոլտի տակ չի աշխատում, խի չեք նկարում ուղարկեք։ Վիսակավոլտի տակ չի աշխատում։ Այ քեզի բան։ Ես աբսուրդ է էլի էսի ուղղակի։ Խոսքի ով խոսում է, 50 հատ ոստիկան է բերում։ Հա ինչ։ Ինչ դրանով ինչ։ Հարց եք լուծելու դրանով։ Հաջորդ քայլը վաղը ուրբաթ է, շաբաթ է, կիրակի է, շորի բազարներ է գալու։ Ավելի լայն մասշտաբով դուրս են գալու խոսանք։ Վաղը մեկ է այս հարցի լուծում է չէ տալու վերջը վերջով։ Սենց չի կարելի բախտի բերն թողել։ Այդքան է ճիշտ։ Վայ։ Հա ինչ, ուր են տանում, մինչև ուր։ Մինչև սաղս գժվենք մարդասպան դառնանք, հա։ Այսօր ամեն մեկը եկել է 5000 դրամ փող աշխատի, չի աշխատում, կարաք դուք լրագրողներով կարաք իր օրվա 5000 տաք։ Չեք տա։ Չէ, բայց ոստիկանները հաստատ կտան, էլի։ Ոստիկաններին հենց հիմա ջուր պետք է տան, որ մարդիկ խմեն, արդեն արևի տակ 3-4 ժամը կանգնած են։ Իրանք կտան, իրանք մեր կողմից են։ Մոլի տնօրինության հետ ինչ որ խոսակցություններ եղեն, քննարկումներ։ Տնօրինությունը ինչ անի, տնօրինությունը մեր նման մարդ է, ինչ անի տնօրինությունը։ Տնօրինությունը այդքան ասեց, ասեց, ախր, վայ, տնօրինություն, տնօրինություն։ Մենք ենք տնօրինությունը։ Այս Արինջ մոլի տնօրինությունը մենք ենք, աշխատողներն են եղավ։ Ով աշխատում է այս Արինջ մոլում, ինքն է տնօրենը։ Որտեղ մենք ենք վարձակալը, մենք ենք փող տալիս, մենք ենք պետությանը բյուջեին գումար տալիս։ Տնօրինությունը ինչ անի։ Դա մի հատ X մարդ է, որը որ կարողանում է կառավարել։ Վсё, մնացածը մենք ենք, այս ցավը տանեմ։ Ասենք մենք որ չաշխատենք, տնօրինությունը տեղ ինչ, ով, ինչ գործունեություն ունի։ Կներեք էլի հուզված եմ, ուղղակի չի կարելի, էլի սենց մարդկանց չի կարելի ճնշել։ Կինա, տատիա, պապիա, հայ, էսի չի, մանուշակ մանկապարտեզն է, ինչ է, էս ինչ է, դրանով ուր ենք գնալու, ուր ենք հասնելու, ուր ենք հասնելու, լավ։ Ստե այսօր ստե փակին, վաղն դե փակին, մյուս օրն դե հետո, հետո ինչ։ Սաղից ջղայնացնում են, հա, մեր ներվերի հաշվին, հա, պետություն, շատ ուժեղ պետություն է, հրաշք, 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 մի հրաշք։ Խոսանք, հա կխոսանք, որ խոսանք, հա կխոսանք։ Բայց բուն թեմա չկա, էլի, որ բացեն, ասեն ժողովուրդ ջան, գնացեք աշխատեք։ Ինչ անենք։ Այսենց մեր օրը անցնելու է, այսենց այսօրը սենց, վաղը սենց, մյուս օրը սենց, ու սենց գնալու է։ Դուք ձեր ընկերները այստեղ, սա այս ամեն ինչը քաղաքական է տապնդում եք համարում, քաղաքական մոտիվացիաներ։ Դե ցավը տանեմ, կարա եւ քաղաքական լինի, կարա եւ ոչ քաղաքական լինի, բայց փաստը մնում է փաստ, ինչ տենում ենք, նրա մասին բարձրաձայնում ենք մենք։ Փակ է բազարը, այն կողմը փակել են բոլորը, շարքերը փակել են բոլորը, մարդ չի մտնում, ժողովուրդը իմանում է։ Ծառուկյանի դեմ այս գործընթացները, այստեղ ամեն ինչ նորմալ էր, աշխատում եք, դուք մյուս բիզնեսները, հիմա Երեկ չեն վերադրել այդ վիսակավորը։ Հա։ Այդ վիսակավորտին ստելը կարգոյր այդ ժամանակից կար էլի։ Միշտ Դե մնացած դատողությունները դուք արեք, էլի հարցնում եք քաղաքական, քաղաքական չի։ Մենք սովորական աշխատող մարդիկ ենք, էլի, չգիտեմ, լավ էլ գիտեն, ուղղակի Դե հա, մեր մենք հիմա, մենք ասենք, լսեն։ Դե մենք էլ սենց պետք է Երեկ չեն վերադրել։ Չունենք ասելու։ Չեմ հարցնում, որովհետև այստեղ 18 թվին էլ այս փողոցները մենք էլի փակել ենք։ Կարան լինեն, հա կարան լինեն, հա կարան լինեն, բայց դա բան է փոխվում։ Բան չի փոխվում, բայց հետաքրքիր օրինակ ԿՊ-ին ընտրածները ինչ են ստացվում։ Դե հենց այդ հարցը մի հատ կարելի է իրանց տալ, մի հատ դենանք, դե նայեք, 18 թվին, 18 թվին այս շուկան սաղ փողոց էր փակում, 18 թվին։ Այդ որ օրենքով էր կարելի փակել։ Հիմա որ օրենքով չի կարելի։ Ինձ էդի շատ հետաքրքիր մի հարց է, էլի։ Սաղ է շուկան, Դուք էլ եք եղել փողոց։ բոլորս, Բոլորը, բոլորը, բոլորս։ եղել է որ չի եղել։ Դե հիմա։ Դե հիմա էդի արդեն դու վիսակավորտնից եկաք, հասակ իմ փոշմանել չփոշմանելուն, էդի մի քիչ լուրջ է, էլի։ Եթե իմ անձնական կարծիքը շատ այտենց հետաքրքիր է բոլորին, էդի ուրիշ բան է։ Մենք հիմա հավաքվել ենք այս շուկայի հարցը լուծենք։ Չենք հավաքվել տենանք ես փոշմանելուն, թե չէ։ Խաչաձև հարցեր Ցավը տանեմ, վիսակավորտնին, վիսակավորտնին 20 տարի, վիսակավորտնին 20 տարի է դրած է։ Հիմա դու քո աշխատանքն ես անում, ցավը տանեմ։ Ցավը տանեմ, այդ խաչաձև բարձր բառերով։ Դե հիմա այս ընտրություններին էլ մարդ կա էլի ահագին ձեր ասածի նման իրենց են ընտրել, բայց ինչ, հիմա փաստը մնում է փաստ, որ իրենք էլ չեն աշխատում, չէ՞։ Չէ՞։ Բացի